տասնյակ անգամ այդ թեմաներին անդրադարձել եմ։ Երեք ղեկավարների գնալու, չգնալու եւ այլն եւ այլն։ Ես օդանավն եմ տրամադրել, ասել եմ՝ ուզում եք գնաք, ուր ուզում եք գնանք։ Այսինքն այդ թեման ինչի, այսինքն չեք զանգել, ասել, որ իրենց ընդունեք այնպես, օրինակ, ինչպես մեզ կընդունեք, որովհետև ասում է պետք է ամեն դեպքում իշխանությունից մի հատ բան լիներ։ Դե հիմա դուք ինձ ստիպում եք էլի անցնեմ խոսակցությունների ժանրին։ Ես Ռուսաստանի գործընկերներին ի ցույց եմ դրել, որ եթե իրանք ուզում են իրանց հետ շփվեն, ես դեմ չեմ։ Այսինքն իրանց կընդունեք այնպես, ոնց որ ինձ կընդունեք, հա, այսինքն ասեի, որ իրանք իրեքով են Հայաստանի վարչապետը։ Այդ ի՞նչ է նշանակում, այդ ի՞նչ արտահայտում է։ Իրանց կընդունեք այնպես, ոնց որ ինձ կընդունեք։ Այդ ի՞նչ է նշանակում։ Այսինքն ասեի իրանք իրեքով տրիումվիրատ է Հայաստանում ձևավորվել, ես այլևս Հայաստանի վարչապետ չեմ, իրանք իրեքով են Հայաստանի վարչապետ։ Բայց պատերազմ էր ընթանում այդ ժամանակ նախկին նախագահի հետ։ Հա, փաստորեն իրանք չեն ճանաչում, պետք է ես ասեի, որ իրանք Հայաստանի նախկին հարգելիներս, իրանք ասել են, որ տենց ցանկություն ունեն, ես ասել եմ, խնդրեմ, օդանավն էլ ասել եմ, վերցրեք, գնացեք, որի վրա գրած է Հայաստան, թող գնային։